Խաղաղության խաչմերուկ նախագիծը կարող է լինել միջին միջանցքի նախագծի մաս։ Միջին միջանցքի ստեղծման մասին պայմանավորվածությունը ձեռք է բերվել 2013 թվականի նոյեմբերին Աստանայում տեղի ունեցած նոր մետաքսի ճանապարհ երկրորդ համաժողովի շրջանակում։ Երթուղին սկսվում է հարավարևելյան Ասիայից ու Չինաստանից եւ անցնում կենտրոնական Ասիայով, Կասպից ծովով, Ադրբեջանով, Վրաստանով եւ շարունակում դեպի Եվրոպական միություն։ 2014 թվականին տրանսղազախական երկաթգծի բացումից եւ 2017-ին Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղու ավարտից հետո միջին միջանցքն ավելի հասանելի դարձավ Եվրասիայի սրտով Չինաստան հասնելու համար։ 10,000 կիլոմետր երկարությամբ հյուսիսային միջանցքի համեմատ, որով բեռների առաքումը 15-ից 20 օր է տևում եւ արևելյան Ասիայից Սուեզի ջրանցքով դեպի Եվրոպա ձգվող 20,000 կիլոմետրանոց ծովային ճանապարհի հետ համեմատած, միջին միջանցքով Չինաստանի հյուսիսարևմտյան Սինցիզյան նահանգից փոխադրումը Եվրոպա պահանջում է ընդամենը 15 օր։ Միջին միջանցքը ներկայումս ունի մոտ 5,8 միլիոն տոննա հզորություն, երկու ուղղություններով։ Համաշխարհային բանկի գնահատմամբ մինչև 2030 թվականը բեռնափոխադրումները կեռապատկվեն։ Միջին միջանցքի ազդեցությունը Հայաստանի վրա ավելի խորքային հասկանալու համար զրուցեցին քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանի, տնտեսագետներ Հրանտ Բագրատյանի եւ Թաթուլ Մանասերյանի հետ։ Փորձեցինք նաեւ կապ հաստատել խորհրդարանի տնտեսական հարցերի եւ տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովների ներկայացուցիչների հետ։ Թեմայի շուրջ մեծ կառույցներից մեկնաբանություն չտվեցին, վաճառաբանելով, որ սպաղված են։ Միջին միջանցքը գլոբալ առումով դա Զանգեզուրի միջանցքի ձևափոխված որոշակի անվանում է։ Թուրքերը դրան նաեւ թուրանական ճանապարհ են ասում, եթե խաչմերուկ դու բոլոր 4 կողմերի համար ընդունելի գործընկեր չէ, պետքա լինես Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի համար ընդունելի գործընկեր է, թե ոչ, վստահելի գործընկեր է, թե ոչ, Իրանի Իսլամական Հանրապետության համար մենք վստահելի գործընկեր ենք, թե ոչ, Վրաստանի համար մենք ընդունելի գործընկեր ենք, թե ոչ, Թուրքիա եւ Ադրբեջանի մասին ես չեմ էլ խոսում։ Իսկ ինչ կին կվճարի Հայաստանը միջին միջանցքի մաս կազմելու համար։ Դե եթե մենք հրաժարվենք մեր սուվերենությունից, իհարկե իրատեսական է, նույնքան իրատեսական է, որքան թուրքական աշխարհի կամ մեծ Թուրանի մաս դառնալը։ Տնտեսագետները միջանցքի գաղափարը հայկական տնտեսության համար կործանարար են համարում։ Հայաստանը սուվերեն պետություն է, Հայաստանի տարածքով միջանցք չի կարող լինել։ Միջանցքով Հայաստանի Հանրապետությունը կարող է վերանալ քաղաքականապես։ Ձեր հարցը կարող է վերաբերվի այն երկրներին, որոնք ունեն կոնկրետ տնտեսություն, Հայաստանը չունի։ Որպես տարածիկ երկիր այնքան այդպիսի երկրներ կան, աֆրիկյան, ասիական, իրանք տարածիկ երկիր են, ընթացքում առաջից օգտվող երկիր են դառնում։ Վրաստանը նույն վիճակում է, տարածիկ երկիր է։ Դեռներ են ասում, վճարում են կամ գումար են ծախսում իրենց երկրով անցնելիս, երկիրը շահում, բայց 21-րդ դարում նման հույս ունենալ, որ կարող է դրանով տնտեսության զարգացնել չի կարելի։ Արևմտյան որոշ փորձագետների կարծիքով ոչ միայն Հայաստանի վարչապետի առաջ քաշած խաղաղության խաչմերուկը, այլև միջին միջանցքը կարող են Հայաստանին տալ տնտեսական աճ եւ տարածաշրջանային ինտեգրացիա, սակայն մասնակցելով այդ գործընթացներին Հայաստանը պետք է հաշվի առնի իր աշխարհաքաղաքական շահերը ու անվտանգությունը։ Անի Հովհաննիսյան, Գևորգ Սիանոսյան, Րիոփն մեդիա։